Բարև ձեզ, Պարա TV-ի եթերում հարցազրույցն է եւ մենք այսօր զրուցելու ենք Հայաստանի Հանրապետության նախկին փոխոստիկանապետ, ոստիկանության գեներալ-մայոր, վաստակավոր իրավաբան Գագիկ Համբարձումյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Համբարձումյան, եւ առադառնանք այսօրվա մեր երկրում տեղի ունեցող իրադարձությունների, մասնավորապես իշխանությունների քայլերին եւ գործողություններին, ինչպես կբնորոշեք այն։ Նախ սկսեմ նրանից, որ այսօր օրեցօր ավելի հաճախ ու ավելի բարձր են հնչում Նիկո Դավաճյան արտահայտությունը։ Ես լիովին հասկանալով ու կիսելով մարդկանց արդարացի զարյույթը եւ ալեկոծված էմոցիաները, ցանկանում եմ որպես իրավաբանի, քրեական պրոցեսի մասնագետի անդրադառնալ այդ արտահայտության իրավական կողմին, տալ այդ բնորոշման իրավական գնահատական։ Նախ սկսեմ նրանից, որ մեր կյանքում դավաճանությունը շատ դրսևորումներ է ունենում ընտանիքի, կնոջ, ընկերոջ, սկզբունքների եւ այլն։ Այդ ամբողջը լինելով վատ ու անբարոյական արարք, քրեորեն պատժելի չեն համարվում։ Բայց մեր կյանքում ունենք մեկ արժեք, դա հայրենիքն է, պետությունը, որի նկատմամբ թույլ տված դավաճանական գործողությունները համաձայն Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի պատժելի է, եւ այդ հանցագործությունը ընդգրկված է քրեական օրենսգրքի պետական անվտանգության դեմ ուղղված հանցագործությունների գլխում ու նախատեսված օրենսգրքի 299-րդ հոդվածով։ Նախ, որպեսզի ոչ իրավաբան հանրությանը ընկալելի լինի այդ երևույթի իրավական կողմը, կարծում եմ, որ ճիշտ կլինի մեջբերում կատարեմ այդ հենց ուղակի 299 հոդվածի նկարագրական մասից ամբողջությամբ։ Ինչ է պետական դավաճանությունը։ Դա այն է, թշնամու կողմն անցնելը, լրտեսությունը, արտաքին պետությանը կամ արտաքին կազմակերպություններին, օտարերկրյա պետությանը կամ օտարերկրյա կազմակերպություններին կամ դրանց ներկայացուցիչներին պետական գաղտնիք հանձնելը կամ ճշնամական գործունեություն իրականացնելու համար օգնություն, այլ օգնություն ցուցաբերելը, որը կատարել է Հայաստանի Հանրապետության քաղաքացի ի վնաս Հայաստանի Հանրապետության պետական ինքնիշխանության, տարածքային ամբողջականության եւ արտաքին անվտանգության։ Եվ շարունակությունը արդեն պատժվում է ծանր պատիժներով 15 տարի եւ այլն գործի բռնագրավում։ Այստեղ ցանկանում եմ, որ ուշադրություն դարձնեք օրենսդրի ձևակերպումը, ով կարող է լինել հանցագործության կատարողը, սուբյեկտը։ Դա կարող է լինել Հայաստանի Հանրապետության հասարակ սովորական քաղաքացին։ Իսկ ինչ ասենք, եթե այդ հանցագործության սուբյեկտը բարձրագույն իշխանական լիազորություններով օժտված եւ բարձրագույն պետական պաշտոն զբաղեցնող անձնավորությունն է, ինչպիսին վարչապետն է, խոսքերն ավելնորդ են, եւ այդ դեպքում արդեն հանցագործությունը համարվում է ծանրացնող հանգամանքներում կատարված։ Ես կասեի, շատ ծանրացնող հանգամանքներում։ Երկրորդ հանգամանքը, որ էլի ձևակերպմանը խնդրում եմ ուշադրություն դարձնել, մեր երկրի դեմ ճշնամական գործունեություն իրականացնելու օգնություն ցուցաբերելը, բայց տվյալ դեպքում մենք ունենք ոչ թե օգնություն ցուցաբերել, այլ ուղղակի կատարել գործողություններ ի վնաս պետական ինքնիշխանության, տարածքային ամբողջականության եւ արտաքին անվտանգության։ Սրանով ամեն ինչ ասված է։ Հիմա տեսեք,
բոլորն են համոզված, որ իշխանապահությունից եւ վարչապետի հեռացումից հետո անպայման անխուսափելի կբացահայտվեն նոր ոչ պակասզարուրելի փաստեր ու դետալներ, որոնք ավելի կամբողջացնեն տեղի ունեցող դավաճանական գործողությունները։ Բայց այսօր մի կողմ թողնելով այդ նոր բացահայտումները, ես անդրադառնամ արդեն եղած փաստերի, որոնք ամբողջականության մեջ եւ տրամաբանական կապին թույլ կտան, թույլ են տալիս ինձ կատարված գործողությունների վերաբերյալ եզրահանգում կատարել, իրավական եզրահանգում, որ տեղի ունեցել ուղակի պետական դավաճանություն։ Իշխանապահությունից անմիջապես հետո իշխող ուժը վարչապետի գլխավորությամբ եւ իրենց քաղաքական ուժ, քաղաքական իշխանություն համարող նրա շրջապատը գրեթե անմիջապես ձեռնամուխ եղան մեր երկրի կազմակերպման աշխատանքին։ Ինչպես կազմալուծվեց պետական համակարգը, կառավարման համակարգը, տապալվեց տնտեսությունը, թշնամանք ու ատելություն սերմանելով պարակտում մցվեց հասարակության մեջ, փորձեցին ոչնչացնել ազգային, ընտանեկան, բարոյական բոլոր արժեքները, թուլացնել պաշտպանող ունակությունը, բարիալեկել բանակ, տապալել անհրաժեշտ սպառազինությամբ հագեցնելու գործընթաց, տապալել նաև արտաքին հարաբերությունների ողջ այդ սպեկտրը, թշնամասնել ու հեռացնել մեր դաշնակիցներին, դրա հետ մեկտեղ անելով հակասական անհասկանալի ու գրգռիչ հայտարարություններ, որ նա ամբողջականության մեջ Ադրբեջանին ու Թուրքիային դրդեցին նախապատրաստվել պատերազմի, եւ ավելին, նրանց համար հիմք ստեղծեցին, իրավական հիմք այդ պատերազմը սկսելու եւ միջազգային առնվազն լոյալություն ապահովելու իրենց այդ սանզազերծած պատերազմական գործողությունների ընթացքում։ Որն էր այդ իրավական հիմքը։ Այն իրավական հիմքը դա նաեր, որ այդ հայտարարությունները Ղարաբաղը Հայաստան է եւ վերջ, այդ իր կետից սկսելու եւ այդ տարածքների հետ կապված անզի չողական իբր հայրենասիրական հայտարարությունները, որը նրանց թույլ էր տալիս ընկալել կամ առնվազն ներկայացնել, որ բանակցությունները դարձել են անիմաստ, միակ խնդրի լուծման կարգը, հնարավորությունը, դա պատերազմական գործողությունն է։ Եվ այս ամենի հետևանքով, դե ես չեմ ուզում բոլոր այս իմ թվարկած դետալներին, փաստերին առանձին անդրադառնալ, ինչպես սա, ինչպես էլ նաև հաջորդիվ ասվողներին, որտեղ դրանց վերաբերյալ այնքան շատ ու այնքան տեղին ելույթներ, մեկնաբանություններ ու խոսքեր են հնչել, ներկա պահին իմաստ չեմ տեսնում պարզապես կրկնությամբ զբաղվելու։ Ու այս ամբողջի հետևանքով նրանք մեր երկիրը ներքաշեցին անպատրաստ թուլացած վիճակում, ներքաշեցին պատերազմական գործողությունների մեջ։ Հաջորդ, ինչ տեղի ունեցավ այդ պատերազմական գործողությունների ժամանակ։ Այդ ժամանակ նրանց կողմից, հատկապես վարչապետի, թույլ տրվեցին հակասական, անհասկանալի, կասկածելի վարքագիծ ու որոշումներ, մոտեցումներ, միջամտել պատերազմական գործողությունների կառավարման ընթացքին, եւ այլն, որի ամբողջ հետևանքով մենք ունեցանք հազարավոր զոհեր, էլ ավելի շատ վիրավորներ, գերիներ ու անհետ կորածներ։ Եվ որպես
այդ ամբողջի տրամաբանական հետևանք զարգացում ավելի ճիշտ նոեմբերի 9-ին բոլորից կախնի այդ թվում Հանրապետության նախագահից ու արտաքին գործերի նախարարից Նիկոլ Փաշինյանի կողմից բոլորից կախնի ինքնագլուխ ստորագրվեց այդ դավադիր փաստաթուղթը, դավաճանական կապիտուլացիոն փաստաթուղթը, որով սկուտերի վրա Ադրբեջանին մատուցվեց եւ ազատագրված տարածները ամբողջությամբ եւ Ղարաբաղի մեծ մասը առանց որևէ կարգավիճակի նախատեսմամբ ու ցավոք այդքանով մեր ժողովրդի ու երկրի դժբախտությունները չավարտվեցին։ Դրանից հետո արդեն վարչապետը անցավ բուն Հայաստանի տարածքները Ադրբեջանին նվիրաբերելով ծիծաղելի GPS-ային համակարգի հիման վրա։ Դեպի նաև խորհրդային Հայաստանի սահմանների մասին է խոսում։ Գիտեք ինչ, խորհրդային Հայաստանի սահմանների վերաբերյալ նախ այդ գործընթացը կատարվում է էլի բոլորից կախնի իր կողմից։ Անհասկանալի է, թե որ ժամանակվա սահմաններն են հիմք ընդունում եւ ինչպես է GPS-ը դա կարողանում GPS-ով կողմնորոշել, որոշել։ Էլ այստեղ չխոսանք անգամ Մեղրի այդ ինչ է այդ ճանապարհային հնարավորությունը անցումը Ադրբեջանին միջանցքային։ Հա, միջանցքը։ Եվ այս ամենը նախորդ ողջ տարիների ընթացքում անգամ բանակցային քննարկման թեմա չեն եղել։ Իրոք դա այն էր, որ ազգային ժողովում վարչապետը հոխորտալով հայտարարում էր, թե հա մեղադրում են, ինչ եք բան, ինչ բանակցում, ինչ ուզում եմ, այն էլ բանակցում եմ։ Այսինքն այս ամբողջի կատարումը։ Հիմա տեսեք, այս ամբողջ տեղի ունեցածը, երբ մենք դիտարկում ենք այդ փաստերը իրենց ամբողջականության, տրամաբանական զարգացման եւ ոչ պակաս կարեւոր է իրականացման նախանձելի հետևողականության ցուցաբերելով, այս ամբողջը վկայում է, որ իրոք տեղի ունեցել պետական դավաճանություն եւ վարչապետի եւ նրա շրջապատող այդ իշխող ուժի կողմից։ Ընդ որում, այդ դավաճանական գործողությունը, հանցագործությունը կատարվել է ուղղակի դիտավորությամբ, որովհետև նա գիտակցել է իր գործողությունների հանրորեն վտանգավոր բնույթը, նախատեսել է դրանց հետևանքները եւ ցանկացել է այդ հետևանքները։ Այս գնացել են այն ամենը։ Հա, հիմա իմ այս վերջի նախադասությունը երևույթի իմ մեկնաբանությունը չէ, սա նույնպես օրենսգրքային սահմանում է հանցագործությունները դիտավորյալ ուղղակի դիտավորությամբ կատարված լինելու վերաբերյալ քրեական օրենսգրքի 29 հոդվածով է նախատեսված։ Գիտեք ինչ, ասելով գիտակցել եւ նախատեսել ցանկանալ, դա կմեկնաբանվում է շատ պարզ դարձյալ այդ փաստերի համադրման արդյունքում։ Այն, որ նա գիտակցել է, պարզապես եւ պետք է գիտակցել եւ նախատեսել, այնքան պարզ է, որ չգիտակցել, չեր գիտակցի եւ չեր նախատեսի միայն անկողնուն գանված անհույս հոգեկան հիվանդը կամ ապուշը։ Եվ ես համոզված եմ, որ վարչապետը այդպիսի կարգավիճակում չի գտնվել դրան կատարելիս։ Ինչ վերաբերվում է ցանկանալուն, ապա կատարվածի ամբողջ այդ հետևողական նպատակասլաց գործողությունները հենց իրենք վկայում են, որ նա ցանկացել է այդ ամբողջ հետևանքների վրա հասնելը։ Դրա համար այդ արդեն հետագա քննությամբ կպարզվի, թե ինչի դիմաց եւ ինչ նպատակներով, ինչի համար։ Հիմա ասեմ կարճ, թե ինչու եմ այս կատարված հանցագործության համար ես մասնակից համարում նաև իշխող ուժի։
որտեղ քրեական օրենսդրությունը նախատեսում է, որ հանցագործությունը կարող է կատարվել ոչ մեկ անձի կողմից, այլ շատերի մասնակցությամբ։ Դա հանցավոր խումբն է, որ հանցագործությունը կատարել է, կարող է լինել կազմակերպիչ, կատարող կամ համակատարողներ, օժանդակողներ, պարտակողներ, որոնց բոլորի արարքը ենթակա է քրեական պատասխանության նույն հանցագործության հոդվածով, տվյալ դեպքում 299 հոդվածով վերապահումանելով նրանց տերին՝ օժանդակով, պարտակող եւ այլն եւ այլն։ Հիմա տեսեք, հատկապես այս կապիտուլացիոն դավաճանական փաստաթուղթը ստորագրելուց հետո նրա շրջապատը, օգտագործելով իրենց պաշտոնական դիրքը, անում են հայտարարություններ, ունենում են ելույթներ, որով արդարացնում են իրենց ղեկավարի կատարած հանցավոր գործողությունները և ըստ էության պարտակում են կատարված և հանցագործությունը, և հանցագործին։ Հետևաբար դա թույլ է տալիս, որ եզրահանգել, որ նրանք նույնպես մասնակից են առնվազն որպես պարտակող այս հանցագործության։ Որքան էլ ցավալի է, բայց փաստ է։ Հիմա տեսեք, շատերս կարծում եմ այս դավաճանական գործունեության վերաբերյալ ներկայացվածը լիովին բավարար է պատկերացում կազմելու տեղի ունեցածին վերաբերյալ, բայց ցավոք սրանով չի ավարտվում հանցավոր գործողությունները, նրանց կողմից թույլ տված հանցագործությունները։ Դավաճանության մասին այսօր գրեթե բոլորն են խոսում, բայց քրեական օրենսգրքում կա ևս մեկ հոդված, որը կոչվում է վնասարարություն, 304 հոդված դարձյալ ընդգրկված է պետական անվտանգության դեմ ուղղված հանցագործությունների գլխում։ Այս հոդվածի միայն նկարագրական մասի շարադրանքը բավարար է հասկանալու համար, անգամ ոչ իրավաբան քաղաքացիների, որ կարծես թե այս հոդվածը հատուկ իրենց հակով է կարված։ Պարզապես դավաճանության ֆոնին այս հանցակազմը կարծես թե մի կողմ է մնացել։ Ես անդրադառնամ նաև իշխող Վարչախմբի կողմից կատարված մյուս ծանրագրին։ Եթե կարելի է այդ վնասակարության պահը մի փոքր չակերտները բացեք։ Չակերտները բացելը ըստ էության պետք է կատարվի միայն նույն հոդվածի նկարագրական մասը մեջ բերելով, այն, որը հետևյալում է հանգում, այն գործողությունը կամ անգործությունը, որը պետությունը թույլատրելու նպատակով ուղղված է արդյունաբերության, տրանսպորտի, գյուղատնտեսության, դրամական համակարգի, առևտրի կամ տնտեսության այլ ճյուղերի, ինչպես նաև կազմակերպությունների և պետական մարմինների գործունեության քայքայմանը, որը կատարվել է այդ կազմակերպությունները օգտագործելու կամ նրանց բնականոն գործունեությունը խոչընդոտելու միջոցով, պատժվում է 8-15 տարի ժամանակով ազատազրկմամբ, եթե օրենսգիրքը ավել չի խստացրել պատիժի իհարկե, գույքի բռնագրավմամբ կամ առանց բռնագրավման։ Արդեն շարադրանքից պարզ է քայքայելու ուղղվածությունը, նպատակը, գործողությունների բնույթը եւ այլն, որը իրավական էլ անգամ մեկնաբանության անհրաժեշտություն չի զգում։ Նույնպես իրավական մեկնաբանություն անհրաժեշտություն չի զգում հաջորդ ծանրագույն հանցագործությունը, սամանդրական կարգի տապալումը, որը դարձյալ, ինչպես մյուս բոլոր հանցագործությունները, տեղի ունեցավ մեր բոլորի աչքի առաջ, ընդ որում մեր բոլորի պասիվության, ես կասեի հանցավոր պասիվության պատճառով, որը պարարտող ստեղծեց այդ հանցագործությունների այս թվարկված և թվարկվելիք բոլոր հանցագործությունների կատարման համար։ Այդ սամանտրական կարգը
ըստեյության տապալվեց ազգային ժողովի միջոցով իրենց իշխանական մեծամասնության կողմից ոտնահարելով գործող սահմանադրության բոլոր գլխադիր հոդվածները եւ որի նպատակն էր սահմանադրական դատարանի լիազորությունների յուրացումը եւ իրենց կամակատար դատարանի ստեղծումը սրանց մասին նույնպես շատ-շատ է խոսվել տեղին ու ճիշտ մեկնաբանություններ են կատարվել հաջորդ ծանրագույն հանցագործությունը դա պետական միջոցների պետական բյուջեի նախադեպը չունեցող թալաններ Իջդեր իրենք են ասում, որ իրենք են պայքարում թալանի դեմ նախորդ իշխանության։ Դա այն դեպքն է, եւ փախչող գողը բոլորից բարձր բղավում է բռնեք գողը։ Հիմա տեսեք, ես սա նշելով այս թալանի մասին, նկատի չունեմ ոչ միայն, նկատի ունեմ ոչ միայն այդ 120-130 պետական բյուջեի այդքան գումարների պարգևավճարների տեսքով յուրացումներն ու թալանը։ Այլ շատ ու շատ այլ էպիզոդներ, որոնք դերևս ի հայտ կգան սպասվող քննության արդյունքում։ Դրանից հաջորդը այդ կորոնավիրուսի համաճարակի տապալման համար նրանց թույլ տված այդ ընթացքում թույլ կատարած հանցագործ, որի հետևանքով հազարավոր արդեն մարդկանց մահեր, զոհեր եւ տնտեսության վնասներ եւ այլ ամեն ինչով։ Այստեղ եւս միտումնավոր քայլերի շղթա է եղել տապալման։ Դա գիտեք ինչ, որպես իրավաբան այս միտումնավոր լինելու հետ կապված ես դենց եզրահանգում կատեգորիկ չասեմ, դա ցույց կտա քննությունը, բոլոր շեշտադրումները կդրվի համապատասխան տեղերում։ Լինել եմ, եղել եմ միտումնավոր կմեղադրվեն դրա համար, եղել է տհասության, ապաշնորության եւ այլ նպաներով դրա հետ կապված։ Իմիջիալյոց այդ փաստով, երբ որ քննություն կկատարվի, անդրադարձ կարվի նաեւ այդ համաճարակի դեմ ցույց տրված ֆինանսական ծախսերին, թե նպատակային են եղել դրանք, իրենց նպատակային են ծառայել, թե ոչ։ Եվ գրեթե համոզված եմ այդ քննության ընթացքում բազում այլ գույքային եւ պաշտոնական հանցագործություններ կբացահայտվեն։ Հաջորդը, որ կատարվեց դարձյալ անպատիժ մնացին, այդ ծխախոտային մետաղի ջարդոնի, ադամանդների եւ միսի այդ մաքսանենգության վերաբերյալ քրեական գործ, որ չհարուցվեց, բայց տեղի ունեցած հանցագործություններ։ Հիմա տեսեք, այս իմ թվարկած հանցագործությունների վերաբերյալ այս ընթացքում եւ կուսակցությունների եւ անհատ իրավաբանների, իրավապաշտպանների կողմից կատարված հանցագործության վերաբերյալ հաղորդումներ են ներկայացվել գլխավոր դատախազին, բայց նա ընդունելով գրավորական կեցվածք կամ անհետևանք է թողել դրանք կամ կայացրել է որոշումներ նման այդ հանցագործությունների փաստերով մերժելով քրեական գործի հարուցումը, ըստ էության պարտակելով տեղի ունեցած եւ հանցագործությունը եւ հանցագործներին եւ մնացած այն բոլոր պաշտոնական ու հանցագործությունները եւ արդարադատության դեմ ուղված հանցագործությունները, որ այնքան շատ են եւ որոնց վերաբերյալ նույնպես շատ է խոսվել եւ դրան անդրադարձ չեմ ուզում կատարել։ Բայց ուզում եմ նշելով այս ամբողջ թվարկելով հանցագործությունների շարքը, հնարավոր է շատ դեպքեր եւ փաստեր ներկայումս նշվա իմ կողմից չեն նշվել։ Դա երևույթը չի փոխում։ Այս ամբողջի տրամաբանական կապը ժամանակագրական այդ ուղղվածությունը նույնպես թույլ է տալիս կատարել մեկ հետևություն, իրավական հետևություն, որ այս ամբողջը դարձյալ կատարվել է հանցավոր, ես կասեի, կազմակերպված հանցավոր խմբի կազմում։ Եվ այս ամբողջի մեջ
հանցավոր խմբի գոյության փաստը շատ ավելի ակնառու է եւ այս կատարող իշխանական խումբը շատ-շատ հանցագործությունների կամ համակատարողն է կամ աջանդակողը կամ պարտակողը հասկանում եք սա որքան զարուժելի է այնքան էլ տխուր է բայց ցավոք դրանից մենք չենք խուսափի Վերջում ինչ կցանկանայի ես հանցագործության շարքին անդրադառնալը տեսեք այս գործի քրեական գործը որը անպայման կհարուցվի եւ կքննվի հետագայում իշխանապողությունից ու վարչապետին հերաշնելուց հետո քննության տեխնիկական տեսակետից որևէ բարդություն չի ներկայացնելու որովհետեւ ամբողջ կատարվածը Եվ ամբողջ ապացույցները իրանք իրենց ձեռքով մատուցել են։ Իրենց ընդունված փաստաթղթերով, ստորագրությամբ, ելույթներով, հայտարարություններով ու ամեն ինչով։ Այդ առումով քննությունը որպես նախաքննության կազմակերպման մասնագետ, դա ես եմ ասում, ընդհանրապես բարդություն չի ներկայացնում։ Որոշակի պրոբլեմ կառաջացնի, երբ որ այս գործը իր ամբողջ մասնակիցներով կուղարկվի դատարան այդքան մեծականակ հարյուրավոր հատորների գործերով եւ անչափ շատ մասնակիցների կազմերով դատաքննությունը կազմակերպելու համար դա հեշտ գործ չի լինելու գործը վարող դատավորի համար բայց ուզում եմ ասել որ ցավոք երբ այս գործը մենք կուղարկենք դատարան ու ուղարկողները երբ որ կուղարկեն մենք ունենանք հայկական նյուրնբերգյան դատավարություն միայն մեկ տարբերությամբ եթե 45 թվականի նյուրնբերգ քաղաքում ամբաստանյալի աթորներին էին հայտնվել համամարտկային ողջ մարդկության դեմ հանցագործություններ կատարած նացիստական պարագլուխները այս դեպքում մենք ունենում ենք մեկ պետության, մեկ ժողովրդի դեմ կատարած հանցագործությունների համար ամբաստանյալի աթոռներին հայտնված այս անձանց։ Տարբերությունը մենակ սա է, մեկ պետության և մեկ ժողովրդի ուղղությամբ կատարված հանցագործությունների համար։ Վերջում, եթե հնարավորություն կա, ես կցանկանամ անդրադարձ կատարել այս հանցավոր խմբավորման կազմում գործած նրա կարկառուն կամակատարներից մեկին գլխավոր դատախազ տեսեք այն որ նա իշխանապողությունից հետո մնաց պաշտոնին եւ սկսեց ոտնահարել բարոյական բոլոր նորմերը դա նույնպես բոլորի աչքի առաջ կատարվեց եւ ցավոք տեղը ունեցավ այդ ոտնահարումների տրամաբանական զարգացում նա սկսեց կատարել հանցագործություններ եւ ակտիվ գործողությամբ եւ անգործությամբ այդ ամբողջ պաշտոնական հանցագործությունները արդարադատության դեմ ուղղված հանցագործությունները էտապորենի անհիմ քրեական գործերի հարուցումներով արդեն իսկ թվարկված մնացած ծանրագույն հանցագործությունները անհետևանք թողնելու կամ քրեական գործեր չհարուցելու փաստորեն ըստ էության պարտակելով դրանք նա իրեն կանգնեցրեց կանգնեցնի առնվազն հետագայում անխուսափելի ու երաշխավորված քրեական պատասխանատվության առաջ գիտեք կոնկրետ գործողությունները հատ-հատ չթվարկեմ, բայց որոշակի հանգամանքներից ելնելով ես կարծում եմ, որ նա թեև անպայման դատապարտվելու է, բայց ունի հնարավորություն սպասվող պատիժը էականորեն թեթևացնելու համար, թեթևացնելու հույս ունի։ Ես նկատի ունեմ քրեական օրենսգրքի 62 հոդվածը, որտեղ 10 կետով շարադրված են
պատիժը նշանակելից հաշվի առնվող մեղմացնող հանգամանքները։ Եվ որոնք են դրանք։ Գիտեք, առաջի 8 կետը նրան չի վերաբերվում, ասենք հանցագործությունները անչափահաս ժամանակ կատարած լինելը կամ հղիության վիճակում կատարելը, դա ակնհայտ է չի վերաբերվում։ Նրան կվերաբերվի 8-ից 10-րդ կետերը, որոնք են կատարված հանցագործությունից հետո տեղ ունեցող վնասակար հետևանքները վերացնելը կամ այդ վերացնելու ուղղությամբ քայլեր կատարելը, քննության հետ համագործակցելը, հանցակիցներին մերկացնելու քայլեր կատարելը եւ այլն եւ այլն։ Հիմա տեսեք, որպեսզի նա կարողանա օգտվել այդ հնարավորությունից, որպեսզի ապագայում մեր երիտասարդ ու տաղանդավոր փաստաբանները, որոնք իրենց մասնագիտական գործը պետք է կատարեն իրավական օգնություն ցույց տալով հանցագործներին, կարողանան հասնել նրա, որ այդ դրույթները տարածվեն նրա վրա, ես իրան խորհուրդ կտամ կատարել 3 քայլից բաղկացած գործողություն։ Առաջինը՝ անմիջապես կարճել նախաքննության փուլում գտնվող բոլոր ապօրինի հարուցված ու անհիմն հարուցված քրեական գործերը, բոլորը։ Երկրորդ, նմանատիպ բոլոր քրեական գործերը, որոնք գտնվում են դատարանի դատաքննության փուլում, հրաժարվել մեղադրանքից եւ հնարավորություն ընձեռնել դատարանի կողմից այդ գործերը կարճելու համար։ Ընդ որում դրանք պետք է կարճվեն կամ հանցադեպի, կամ հանցակազմի բացակայության հիմքով։ Ես նկատի ունեմ, իհարկե, նախաքննության փուլում գտնվողների, դատաքննության փուլում գտնվող գործերից, իհարկե, եւ նախագահ Քոչարյանի ու մյուսների վերաբերյալ քրեական գործը եւ նմանատիպ մյուս քրեական գործը։ Բայց դրանք կարծես թե արդեն հասարակական մեծ հնչեղություն են ձեռք բերել, հնարավոր կլինի դա։ Իհարկե, ցանկացած փուլում գլխավոր դատախազը օժտված է քրեական դատավարության օրենսդրության համաձայն, ունի այդ լիազորությունները։ Ցանկացած փուլում նա մինչև դատարան հասնելը կարճել քրեական գործը, իսկ դատաքննության ընթացքում հրաժարվել մեղադրանքից, որը արդեն դատարանին հնարավորություն կտա դատախազների հրաժարվելու հետ կապված պայմաններում իրենք արդեն կարճեն քրեական գործը։ Բայց կարծես դա հասարակության կողմից չի բացառվում, որ միանշանակ գնահատականի չէ։ Գիտեք ինչ, ես կատարվող դատավարական գործողությունների գնահատականներին չէ որ անդրադառնում եմ, դա հասարակական գործիչների կամ քաղաքական գործիչների փաստն է։ Ես բոլոր երևույթներին անդրադառնում եմ իրավաբանի քրեական պրոցեսի մասնագետի կողմից։ Շատ գործողություններ, որոնք քրեական պրոցեսի ընթացքում կատարվում են, որքան էլ դրանք օբյեկտիվ անհրաժեշտություն լինեն, հաճախ միանշանակ գնահատականի չի արժանանում, դժգոհություն է առաջացնում եւ այլն եւ այլն։ Բայց տվյալ դեպքում քրեաիրավական առումով ճիշտ է դա է, եւ շարունակելով միտքս ասեմ, որ ընդ որում նա այդ գործողությունները պետք է կատարի հենց այսօր, անհապաղ, որովհետեւ վաղը կամ իշխանափոխությունից ու վարչապետին հեռացնելուց հետո դա արդեն կլինի ուշ եւ ժամանակավոր էպ, եւ որևէ օգուտ չի տա իրեն։ Իսկ այդ մեղմացնող հանգամանքների կիրառման ուժով նա էականորեն կարող է պակասացնել սպասվող ազատազրկման տարիները, որը շատ կարևոր կլինի եւ իր համար, եւ իր պատճառով նման իրավիճակի մեջ հայտնված իր ընտանիքի համար։ Էական է խորհուրդ, եթե խելացի կգնա այդ քայլին։ Իդեպ, դուք ձեր խոսքում նաև անդրադարձաք հետագա պատասխանատվության մասին, երբ որ լինի իշխանափոխություն, եւ կարծես թե անխուսափելի է դառնում թե վարչապետի եւ նաեւ նրա շրջապատի նկատմամբ հարուցվող գործերը, բայց որքանով է դա հնարավոր, եթե հաշվի առնենք նախորդ իշխանությունների պարագայում, կարծես թե միայն Նիկոլ Փաշինյանի կառավարման շրջանում եղավ
իրեն նախորդած իշխանություններին պատասխանատվության կանչելու այդ մեխանիզմը, այսպես ասենք, նախորդ ղեկավարները կարծես թե դրան այդ գործիքին, այսպես ասած, այնքան էլ չեն դիմել։ Հիմա որքանով կա այդ վստահությունը կամ հնարավորությունը, որ եկող իշխանությունը կփորձի ձեռնարկել նման գործընթաց պատասխանատվության։ Ձեր հարցին պատասխանեմ այսպես. Ներկայացնելով ու շեշտելով գործող վարչախմբի կատարված հանցագործությունները երկրի դեմ, ես որևէ նպատակ չեմ դրել արդարացնելու նախորդ իշխանության կողմից տեղի ունեցող բազմաթիվ և խախտումները և հանցավոր դեպքերը և այլն և այլն կավլից և նախկինում տեղ ունեցող շատ աղաղակող փաստեր, հանցավոր դրսևորումներ և այդ ամբողջը մեկ չթվարկեմ, հենց երևի դա այն բազան էր, որ հանգեցրեց ժողովրդի զզվանքին և տեղի ունեցավ ժողովուրդը, որ այդ իշխանափոխություն տեղի ունեցավ և արդեն բոլորս էլ համոզված ենք, որ այդ 100,000-անոց մարդիկ, որ դուս էին եկել փողոցները, ոչ թե նրանք Նիկոլի աջակիցներն էին, այլ պարզապես հիասթափել, զզվել և վանվել էին նախորդ իշխանության կողմից, նրանք աջակիցները չէին։ Հիմա այդ ռեժիմների, թեկուզ նախկին կառավարիչներին քրեական պատասխանության ենթարկելու կոռուպցիոն այլ դրսևորումների վերաբերյալ, գիտեք ինչ, դա հասարակ մարդու քաղաքացու ականջին շատ բարեհունչ, շատ հաճելի, լսվելիք խոսքեր են, որը շատ լավ օգտագործեց Փաշինյանը ու նրա շրջապատը, ու ցավոք մինչև հիմա էլ այդ ուղղությամբ անթատ օգտագործում է նախկին կատարված տարբեր հանցագործությունների, հափշտակությունների, կոռուպցիան դրսևորումների և այլնի մասին։ Բայց տեսեք, որ քանի քրեական գործ ընթացք ստացավ և ունեցավ դատական հեռանկար, ավարտ ունեցավ 2.5 տարին բավականի մեջ ժամանակի։ Փաստորեն ոչ մի քրեական գործ, ոչ մի նշված փաստով, խոստացված հանգամանքներով ավարտին չի հասել։ Այսինքն, սա գալիս է ապացուցելու, որ նա դրա նպատակն էլ չուներ այդ իրականացնելու։ Այլ ընդամենը ականջին հաճելի խոսքեր ասելու նպատակն էր, պոպուլիստական, որը օգտագործվում է, քնած թմբիրի մեջ պահելու հասարակ քաղաքացուն։ Ընդամենը դա։ Եվ որ այդ թվարկված հանցագործությունները, այդ մաքսանդակությունը և այլն, և մնացած այլ փաստերը պետությունը կառավարել ու ղեկավարելու իր ձևը, ընդհակառակը ցույց տվեց, որ այն բոլոր թերություններն ու արատները, որ կային նախորդ իշխանությունների մոտ, թերություն, նոր իշխանությունը Փաշինյանի գլխավորությամբ ընդունեց միայն այդ արատներն ու թերությունները, դե չէր կարող նախորդների մոտ ինչ-որ դրական բան չլիներ, բայց նա այդ դրականը ոչինչ չընդունեց, միայն արատներն ընդունեց և դա հասցրեց տիեզերական մասշտաբների, հասկանում եք։ Հետևաբար, որքան էլ լինի հասարակական համերաշխություն, չգիտեմ, ներողամտություն, տեղի ունեցած պետության ու ժողովրդի նկատմամբ տեղը ունեցված ծանրագույն հանցագործությունները անպատիժ չպետք է մնան։ Դա ակսիոմատիկ ճշմարտություն է քրեական օրենսդրության համար, որ անպատժելիությունը ծնում է նոր հանցագործություններ, ապագա ուզուրպատորների համար, ապագա պոպուլիստների համար, որ այդ ապագա նման արհատավոր մարդկանց վերաբերյալ կատարված հետագայում կանխելու համար հարկավոր է այսօրվա նման հանցագործները թույլ տված մարդկանց պարզապես պատժել քրեորեն։ Եվ ասեմ ձեզ, որ անգամ այդ իշխանությունները տարածեցին Նիկոլի դնկատմամբ մահափորձ և այլն և այլն, դա ես համարում եմ աբսուրդի դաշտից։ Նախ բոլոր գիտածքից մարդիկ, օրինապաշտ մարդիկ,
ցանկացած բռնությանը ֆիզիկական դեմ են, նաև ես, եւ երկրորդ, այդ դատական նա շատ բան ունի ասելու, եւ այդ դատական քննությունը շատ մեծ պրոֆիլակտիկ նշանակություն կունենա հետագայում, որը նույնպես կարևոր է։ Ձեր կարծիքով նա կմնա երկրում իշխանապողը։ Դա արդեն կյանքը ցույց կտա, դա արդեն կյանքը ցույց կտա։ Կմնա, չի մնա։ Բայց այնուամենայնիվ պետք է դատական պրոցեսը։ Իհարկե պետք է լինի։ Դատական պրոցեսը պետք է լինի։ Եվ նաև այսպիսի մի հարց եմ ուզում ձեզ տալ, այ դուք նշեցիք մի շարք հանցագործություններ եւ խնդիրներ, որոնք այս իշխանությունը իր քայլերի գործողությունների արդյունքում բերել, հանգեցրել է եւ կատարել է նաեւ։ Նմանատիպ խնդիրների դեպքում, նախորդ իշխանությունների դեպքում հասարակության արձագանքը բավականին միշտ բուրն է եղել, բավականին բուրըն արտահայտվել է տարբեր կերպ։ Այս պարագայում 2.5 տարվա ընթացքում Նիկոլ Փաշինյանի իշխանության դեպքում կարծես թե հասարակության այդ հակազդումը այնքան էլ սպասվածին համապատասխան չէ, այսինքն այդպես բուրըն չէ, կամ այսպես մաքսիմալ կարելի է նաև ասել ներողամտությամբ են նաև այդ ամենին, կամ փորձում են չհավատալ, որ իշխանությունները կարող են նմանատիպ քայլեր կամ հանցանքներ կատարած լինել։ Գիտեք, ձեր հարցի հասցեատերը ես չեմ, որովհետև ես քաղաքական գործիչ չեմ, ես իրավաբան եմ, քրեական պրոցեսի մասնագետ, որպես հասարակության անդամ կարող եմ այդ ձեր ասած հարցերին պատասխանել են իմ ականջով ընկել է եւ շատ գործիչներ, քաղաքական, հասարակական եւ այլն եւ այլն, թե դրա պատճառը ինչում ներկայանում ժողովրդի այդ անտարբերությանը ես կատարված հանցագործությունների վերաբերյալ իրավական տեսակետից նշեցի, որ այդ ամբողջը տեղը ունեցել մեր պասիվության, ուշեշտեցի, որ բնութագրեցի հանցավոր պասիվության արդյունքով, որպես քրեագետ ես այդ տեսակետից եմ նայում, բայց մնացածը արդեն թե ինչու այդպես տեղի ունեցավ, դա այդ, որ ասում են, այդ քաղ տեխնոլոգիաների կիրառումներ, այդ ֆեյքային ֆաբրիկաների ուղեղների լվացման եւ այլն եւ այլն, այդ ամբողջի հետևանքով ամենայն հավանականությամբ երևի դեռևս կգա ժամանակը, որ շատ ավելի խորքային վերլուծություններ կկատարվեն եւ շատ ավելի համապատասխանող գնահատականներ կտան։ Ամեն դեպքում մասնագիտական եզրակացություն այդ հարցի վերաբերյալ ես չեմ կարող կատարել։ Շատ բարի, շատ շնորհակալ ենք ձեզ, պարոն Համբարձումյան, հետաքրքիր զրույցի եւ հետաքրքիր այսպես իրավական տեսանկյունից վերլուծության եւ նաեւ քննարկման համար։ Նշենք, որ մեր հյուրներ Հայաստանի Հանրապետության նախկին փոխոստիկանապետ, ոստիկանության գեներալ-մայոր, վաստակավոր իրավաբան Գագիկ Համբարձումյանը։